Արևծե ժամը 16-ն է, ազատության շաբաթօրյա եթերում լրատվական կենտրոնն է։ Վաղը Բրյուսելում Փաշինյան Ալիև բանակցություններին ընդառաջ Երևանը հայտարարում է, որևէ փաստաթուղթ չի ստորագրվելու։ Միաժամանակ անորոշություն է հանդիպման օրակարգի շուրջ։ Հայկական կողմը շեշտում է, որ քննարկվելու են Ադրբեջանի 5 և Հայաստանի 6 կետերը։ Բաքուն մեկ անգամ չի հայտարարել է հայկական կողմի առանցքային դրույթը։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը մտադիր չէ քննարկել։ Դեռ կյանքի չի կոչվել Բրյուսելյան նախորդ հանդիպման պայմանավորվածությունը սահմանագծման հայ-ադրբեջանական հանձնաժողով ստեղծել։ Բրյուսելում Փաշինյան Ալիև հանդիպմանը որևէ փաստաթուղթի ստորագրում նախատեսված չէ, Արմենպրես պետական լրատվական գործակալությանը հայտնել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդները կհանդիպեն վաղը Եվրոպայի խորհրդի նախագահի միջնորդությամբ։ Օրակարգում նույն հարցերն են, ինչ նախորդ հանդիպումների ընթացքում վստահեցրել է Գրիգորյանը, ով Բրյուսելում որևէ փաստաթուղթի ստորագրում նախատեսվում է հարցին, այսպես է պատասխանել. Ոչ, որովհետև օրինակ տարածաշրջանային կոմունիկացիաների բացման հարցով երրակողմ աշխատանքային խումբ է գործում փոխվարչապետերի համանախագահությամբ և բարձագույն մակարդակում ձեռք բերված պայմանավորվածությունների քննարկումները այդ ֆորմատով պիտի շարունակվեն։ Նույնը կարելի է ասել նաև մյուս հարցերի մասին, որոնք ավելի մանրամասն քննարկվում են աշխատանքային ֆորմատներով։ Հետևաբար որևէ փաստաթղթի ստորագրում Բրյուսելում նախատեսված չէ։ Ենթադրվում է, որ կլինի քննարկումների արդյունքների մասին հաղորդագրություն։ Վաղվա հանդիպման անդրադարձել է նաև ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Նեդ Փրայսը, շեշտելով, որ Միացյալ Նահանգները, այդ թվում որպես ԵԱԿ-Մինսկի խմբի համանախագահ երկիր, պատրաստ է օգնել հայ-ադրբեջանական երկխոսությանը։ Մինչ ընդդիմությունը Հայաստանում շարունակում է բողոքի ակցիաներն ու պնդում, որ իշխանությունը պատրաստվում է անհարկի զիջումների գնալ Ղարաբաղի հարցում, Բրյուսելյան հանդիպումից առաջ հարցին նաև հայ-առաքելական եկեղեցին է անդրադարձել։ Կաթողիկոսի նախագահությամբ Գերագույն Հոգևոր Խորհրդի երրորդ ժողովից հետո եկեղեցին զգոնության կոչ է արել Հայաստանի իշխանություններին, որպեսզի մեջբերում եմ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը սակարկման առարկա չդառնա։ Ապա Գերագույն Հոգևոր Խորհուրդը շարունակում է, խաղաղությունը չի կարող հաստատվել ազգային արժանապատվության նվաստացման հաշվին։ Անկախ արկածնշումներից եւ արտաքին սպառնալիքներից, առավել եւս ներհասարակական բևեռացվածության պայմաններում Հայաստանի եւ Արցախի իշխանությունները հարկեւոր չձեռնարկեն հայոց անկախ պետականությունը եւ Արցախի ապագա անվտանգող քայլեր, չդրսեւորվի զիջողականություն ազգի հիմնարար իրավունքների եւ պատմական արդարության հետապնդման հանձնառության մեջ։ Մայրաթորի տեղեկատվական համակարգից փոխանցեցին, որ եկեղեցու ըստեյության այս աննախադեպ հայտարարությանը հավելելու ոչինչ չունեն։ Պաշտպանության նախարարությունը հերքում է Ադրբեջանի ռազմական գերատեսչության տեղեկությունը, թե 3 հայկական կողմը գնդակոծել է սահմանի արևելյան ուղղությամբ ադրբեջանական դիրքերը։ Իրադրությունը սահմանին հարաբերականորեն կայուն է, պնդում է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Եվ տեսաշարով ժամը մի քանի այլ լուրեր։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ Մարիուպոլի Ազովստալ գործարանն անցել է ռուսական զորքերի վերահսկողության տակ։ Ենթադրվում է, որ ընդհանուր առմամբ ուկրաինացի 2439 զինվոր, որոնք գտնվում էին գործարանի տարածքում, հանձնվել են։ Նրանց հետագա ճակատագիրը, սակայն, անորոշ է։ Ուկրաինայի իշխանությունները հայտարարել են, որ փոխանակման ընթացակարգով նախատեսում են զինվորականներին տուն վերադարձնել։ Ազովստալում գտնվող ուկրաինացիների թվում ոչ միայն կադրային զինվորականներ, սահմանապահներ, այլև ազգայնական հայացքներով հայտնի Ազով գնդի հարյուրավոր մարդիկ ներկան, որոնց Ռուսաստանում նեոնացիստական գաղափարախոսության կրող են համարում։ Անցած օրերին Ռուսաստանի գլխավոր դատախազությունը դիմել է երկրի գերագույն դատարան, պահանջելով ուկրաինական Ազով գումարտակը ահաբեկչական կառույց ճանաչել։ Территория металлургического комбината Азовсталь в Мариуполе, на которой с 21 апреля сего года была заблокирована группировка украинских боевиков нацистского формирования «Азов», полностью освобождена. Պենտագոնի խոսնակ Ջոն Քիրբին հայտնել է, որ Ուկրաինային ռազմական օգնություն տրամադրելու հարցով համակարգող խմբի երկրորդ հանդիպումը տեղի կունենա առցանց ձևաչափով մայիսի 23-ին։ Նրա փոխանցմամբ նիստին կմասնակցեն ավելի քան 40 պետությունների ներկայացուցիչներ, վերջնական ցուցակը կհրապարակվի նիստի նախորեին։ Ուկրաինային ռազմական օգնություն տրամադրելու հարցով համակարգող խմբի առաջին հանդիպումը տեղի ունեցել ապրիլի 26-ին Գերմանիայում
Рамштайнум գտնվող ամերիկյան ռազմակայանի տարածքում Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Լոյդ Օստինն առաջարկում է ամենամիս նման քննարկումներ անցկացնել Ուկրաինային արդյունավետ եղանակով օգնելու համար. Լիտվան դադարեցնում է էլեկտրաէներգիայի ներկրումը Ռուսաստանից երկիրը, էլեկտրաէներգիայի կարիքները կբավարարի տեղական էլեկտրակայանների և ռազմավարական գործընկերների մատակարարումներով Եվրամիության երկրներից Շվեդիայի, Լեհաստանի և Լատվիայի հետ առկա փոխկապակցությունների միջոցով, այս մասին հայտարել է Լիտվայի էլեկտրաէներգիայի փոխանցման օպերատոր Լիտգրիդ ընկերության տնօրեն Ռոկաս Մասիուլիսը։ Լիտվայի էներգետիկայի նախարար Դանիուս Գրեյվիսի խոսքերով ռուսական էներգակիրներ հրաժարվելը կարևոր հանգրվան է Լիտվայի էներգետիկ անկախության ճանապարհին։ Ուկրաինայի վրա հարձակումը միլիոնավոր մարդկանց ճակատագրերը խեղել երրորդ ամիսն է, տունտեղ թողած ուկրաինացիները կամ ապաստան են գտել եվրոպական երկրներում կամ հաստատվել երկրի համեմատաբար ապահով հատվածներում, որտեղ ռուսական հրթիռները դեռ չեն հասել։ Ռուսների առաջին թիրախներից էր ուկրաինական ամենածաղկուն քաղաքներից Խարկովը։ Ոչ վաղ անցյալում Ուկրաինայի մեծությամբ երկրորդ քաղաքում Խարկովում այս ձեռնարկատերերից յուրաքանչյուրն ուներ իր գրասենյակը։ Իմ բիզնեսը սկզբում փոքրիկ տուրիստական ընկերություն էր, հետո այն վերածվեց կրթական կենտրոնի, որտեղ դասավանդում էինք գերմաներեն, լեհերեն և անգլերեն։ Սավիցկիից իր բիզնեսը զարգացնելու համար 15 տարի է պահանջվել։ Երբ Խարկովը սկսեցին ռմբակոծել, նա դադարեցրեց իր գործունեությունը։ Աշխատակիցներից շատերը, այդ թվում նրա ընտանիքը, ապաստան գտան արտերկրում։ Սավիցկին էլ տեղափոխվեց Լվով, որտեղ այժմ զբաղվում է կամավորական աշխատանքով։ Երբ մեզ տարհանում էին, ամենուր խուճապ էր, պայթյուններ էին լսվում, ես հասկացա, որ եթե զենք չվերցնեմ, չմիանամ Ուկրաինայի զինված ուժերին, պետք է այլ կերպ օգտակար լինեմ իմ երկրին։ Ինձ մոտ լավ է ստացվում մարդկանց միավորելը, այդ առումով բարդ չէր, իսկ ձեռներեցներն այնտեղ ինձ նման մեկին էին փնտրում։ Սավիցկին Լվովում միավորեց Խարկովի ձեռնարկատերերին և հումանիտար կենտրոն հիմնեց, որը մեկ նպատակ ունի՝ օգնել արևելյան Ուկրաինայի կարիքավոր ընտանիքներին։ Մաքսիմ Մուդովիչենկոն Խարկովում սուպերմարկետների ցանցի սեփականատեր է։ Նրա տունն ավերվել էր ռուսական զինուժի հրթիռակոծությունից։ Այժմ նա օգնում է իր համակարգացիներին տարհանման հարցում։ Շատ դեպքերում ստիպված է լինում համոզել նրանց, որ հեռանան։ Մշտական ռմբակոծությունների ժամանակ դժվար է կողմնորոշվել, շատերին թվում է, որ իրենք ապահով են, բայց ես տեսնում եմ ամբողջական պատկերն ու հասկանում, որ շուտով այս տարածքը կկորցնենք և այդ ժամանակ նույնիսկ կամավորները չեն կարողանա մարդկանց տարհանել, ինչպես դա եղավ Մարիուպոլում։ Մարդասիրական աջակցության այս կենտրոնում կամավորները օրական օգնում են ավելի քան 1000 մարդու։ Օգնության մեծ մասը ստանում են ԱՄՆ-ից և Եվրոպայից։ Մենք կապ ենք հաստատում միջազգային և ուկրաինական դոնորների հետ Խարկով մարդասիրական օգնություն հավաքելու և ուղարկելու նպատակով։ Մենք նպատակային առաքումներ ենք կազմակերպում բոլոր նրանց համար, ովքեր չեն կարող ներկայանալ առաքման կենտրոն։ Մենք ստանում ենք մթերքներ, տակդիրներ երեխաների և տարեցների համար, ինչպես նաև դեղորայք ու բժշկության պարագաներ փրկարարների համար։ Բիզնեսում երկար տարիների փորձը թույլ է տալիս այս ձեռնարկատերերին արագ ու արդյունավետորեն կազմակերպել լոգիստիկ հարցերն ու առաքումները։ Ես վերահսկում եմ կենտրոնի լոգիստիկ թևը և այն կամավորների աշխատանքը, որոնք անմիջական կապի մեջ են բնակիչների, տարածքային պաշտպանության ուղակների և զինված ուժերի հետ։ Նրանք քրտնաջան աշխատում են ու աջակցում կարիքավորներին։ Այս մարդասիրական կենտրոնի կամավորները մեկ նպատակ ունեն։ Մեզ համար կարևոր է ոչ միայն մեր, այլ բոլոր ուկրաինացի երեխաների բարօրությունը։ Նրանք պետք է ուրախ լինեն, ժպտան, շատ ծանր է տեսնել նկուղներում ապաստանած երեխաներին։ Յուրօրինակ այս կենտրոնը գործում է շուրջօրյա առանց հանգստի։ Այսքանին այժմին ազատության թողարկումները դիտեք Facebook-ով, YouTube-ով, կաբելային հեռուստաալիքներով, լրատվությամբ կհանդիպենք ժամը 18-ին։